Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք եմ տալիս այս պատեհության համար, որ դարձյալ առիթ ունենք միասնաբար մեր Աստծոյն մեր պաշտամունքը, երկրպագությունը եւ գովաբանությունը մատուցել։ Ուստի հրավիրում եմ ձեզ այդ անելու համար ձեր Աստվածաշնչները բանալ ինձ հետ միասին Մատթեոս ավետարանի 19-րդ գլխին, Մատթեոս ավետարան 19-րդ գլուխ, պիտի կարդամ առաջին 10 համարները, Մատթեոս 19, 1-ից մինչև 10, այսպես են կարդում Տիրոջ պատվական եւ անսխալական ու անսխալ խոսքը։ Եվ եղավ, երբ որ Հիսուսը այս խոսքերը վերջացրեց, Գալիլեայից վեր կացավ, Հրեաստանի սահմանները եկավ, Հորդանանի այն կողմը, եւ շատ ժողովուրդներ նրա հետևից գնացին եւ նրանց այնտեղ բժշկեց։ Եվ փարիսեցիները նրա մոտ եկան եւ նրան փորձելով ասում էին նրան. Արժան է արդյոք մարդիս, որ իր կինը արձակե ամեն որևէ պատճառի համար։ Նա էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Չեք կարդացել, թե նա որ սկզբիցն ստեղծեց արու եւ էգ ստեղծեց նրանց եւ ասեց. Սրա համար մարդ կթողե հայրը եւ մայրը եւ իր կնոջ կհարի եւ երկուսը կլինեն մեկ մարմին, որովհետեւ այլևս երկու չեն, այլ մեկ մարմին, արդ այն որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանե։ Նրան ասեցին. ապա ինչու Մովսեսը պատվիրեց մեզ արձակման թուղթ տալ եւ արձակել նրան։ Նրանց ասեց. թե Մովսեսը ձեր քարասրտության համար հրաման տվավ ձեզ, ձեր կնիկներին արձակելու, բայց սկզբիցն այնպես չեղավ։ Եվ ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ իր կինն արձակե առանց պոռնկության պատճառի եւ ուրիշն առնե, շնություն է գործում, եւ արձակվածն առնողը շնություն է գործում։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս մեր Աստվածը, մեր Տերը, մեր երկնավոր Հայրը, շնորհակալության եւ գովաբանության ձայն ենք բարձրացնում քեզ, պաշտում ենք քեզ, որովհետեւ դու ես մի միակ Աստվածը, երրակ ու մի սուրբ երամիասնություն, Տեր, գալիս ենք քո ներկայությանդ մեջ եւ խոստովանում ենք, որ մենք մեղավոր մարդիկ ենք, մենք այն չենք ինչ որ պիտի լինենք Տեր, բայց ինչ որ ենք քո շնորհքով ենք, փրկված ենք Տեր Հիսուսի արժանիքով, քո սուրբ հոգվույթ վերածնիչ հրաշալի գործով, ով Աստված, աղաչում ենք, որ մեզ օգնես, մեր մեղքերը մեզ ներես, ակամա եւ կամա մեղքերը, նաեւ ով Տեր մեզ քո խոսքիցդ զորացնես, քո խոսքիցդ մեզ կերակրես, սնես, մեզ բոլոր բարի գործերի համար պատրաստես, ով Տեր Աստված, որ կարողանանք այս խոսքի թնազանդություն անելով ապրենք, թե մեր անհատական եւ թե մեր ընտանեկան եւ թե մեր հավաքական կյանքի մեջ։ Օրհնիր խոսքը Տեր մեզ այսօր, տուր մեզ բաց ականջ ընկալող սիրտ եւ կամեցող հոգի լսելու եւ հնազանդելու քո խոսքիդ։ Փառավորվես դու Տեր Հիսուսի անունով ենք խնդրում։ Ամեն։ Սիրներ, այսօրվա մեր պատգամի նյութն է ամուսնալուծում կամ ապահարզան։ Այս օրերիս եկեղեցիներում եւ հավատացյալների մեջ ամուսնալուծման մասին շատ մեծ շվարումներ եւ թյուրիմացություններ կան։ Այս շվարումների եւ դյուրամացությունների պատճառը այն չի, որովհետեւ Աստվածաշունչը ամուսնալուծման մասին շատ բան չի ասում, այլ ընդհակառակը։ Աստծո խոսքի մեջ ամուսնալուծման մասին տրված տեղեկությունն ու ուսուցմունքը շատ հստակ է եւ շատ կտրուկ է, սակայն որովհետեւ մեղքը այնքան խոր է ազդել մարդկանց մտայնության վրա, որ նույնիսկ եկեղեցիների եւ հավատացյալ կոչվածների շատերի այս հարցի շուրջ ունեցած մտայնությունն էլ մթագնել է։ Նրանք կամած աշխարհին նմանվելով սկսել են աշխարհի չափանիշերով ապրել, աշխարհի չափանիշերով ամուսնանալ, եւ զարմանալի էլ չէ, որ երբ նրանց ամուսնությունները դժվարության եւ խնդիրների է հանդիպում, այդպիսիներ նաև աշխարհի չափանիշներով էլ ամուսնալուծման են դիմում։ Սակայն մենք, որպես Աստվածաշնչի հետևող հավատացյալներ, պետք է լավ իմանանք, թե Աստվածաշունչը ամուսնալուծման մասին ինչ է սովորեցնում։ Այսօր Մատթեոս ավետարանի մեր հերթական եւ բացատրողական քարոզաշարքի ընթացքին հետևելով հասել ենք 19-րդ գլխին։ Եվ ահա այս գլխի մեջ հենց սկզբից տեսնում ենք, որ մի խումբ փարիսեցիներ
Հիսուսին մոտենալով եւ կարդում ենք նրան փորձելու համար ամուսնալուծման այս աղմկահարույց հարցն են բարձրացնում եւ ճանանում են նրան այս հարցով խայտառակել եւ ժողովրդի առաջին նրա ունեցած ռաբիական կամ վարդապետական հեղինակությունը ոչնչացնել սակայն նրանց տված Հիսուսի հիասքանչ պատասխանով ոչ թե միայն Տերը նրանց պապանձեցրեց այլ նաև նա ամուսնության եւ ամուսնալուծման մասին Աստծո ճշմարտությունը ուսուցանեց Ուստի այսօր Տիրոջ շնորհքով եւ հենված Աստծո խոսքի մանավանդ այս բնական համարներին մեր ուշադրությունը ամուսնության եւ ամուսնալուծման մասին Աստվածաշնչի ուսուցման պիտի կենտրոնացնենք եւ այսօրվա բնական հատվածը 3 բաժիններով պիտի վերլուծենք առաջին կետում ամուսնալուծման իրավասության մասին պիտի խոսենք թե արդյոք որքան իրավացի է որքան իրական է ամուսնալուծումը երկրորդ կետում ամուսնալուծման արմատային պատճառին պիտի նայենք իսկ երրորդ եւ վերջին կետում ամուսնալուծման մասին տրված աստվածաշնչային արտոնության պիտի անդրադառնանք Ուրեմն Մատթեոս 19-րդ գլխի առաջին երկու համարներում կարդացինք թե երբ որ Հիսուսը այս խոսքերը վերջացրեց Գալիլեայից վեր կացավ եւ Հրեաստանի սահմանները եկավ Հորդանանի մյուս կողմը եւ նրա հետ կարդում ենք թե շատ ժողովուրդներ գնացին նրա հետևից եւ այնտեղ նրանց բժշկեց Այս երկու նախապատրաստական համարների մեջ տեսնում ենք թե Տերը անցյալ գլխի մեջ երբ խոսում էր իր աշակերտներին հատուկ ուղղված դասընթացքով այդ դասընթացքը վերջացրեց եւ հիմա վեր կացավ եւ իր հանրային ծառայության սկսեց Նա գնաց Հրեաստանի սահմանի մոտ եղող մի շրջապատ Նա այնտեղ հանրային ծառայություն մատուցեց կարդում ենք շատ մարդիկ նրա հետևից գնացին եւ այնտեղ բժշկություններ արավ Նա այս արավ որպեսզի այդ հերու սահմաններում ապրող հрьяաները ովքեր Երուսաղեմի Կեդրոն տաճարից շատ հեռու էին եւ ովքեր ամեն օր իրենց կյանքի բերմամբ եւ իրենց տեղի բերմամբ հեթանոս եւ օտար դրացի ազգերի ազդեցության տակ էին ապրում կարողանային Հիսուսի գերմարտկային բնության ականատես լինեին եւ անդրադառնային թե Հիսուսը հենց իրենց մեսիան է Աստծո որդին է հրաշքներ գործող Աստված ինքն է Մինչ այդ Հիսուսին ողերիմ թշնամիները նրա հակառակորդ փարիսեցիները Հիսուսին դադար չէին թողնում Նույնիսկ երբ Հիսուս գնացել էր մինչև Հրեաստանի սահմանները այս փարիսեցիները շարունակապար եւ ամեն տեղ ուր որ Հիսուս ծառայում էր սրանք էլ ներկա էին նրան հակառակելու համար Ուրեմն կարդում ենք որ այս փարիսեցիները Առիթ չէին փախցնում, որ Հիսուսին խայտառակ անեն, ժողովրդի առաջին նրա հեղինակությունը ոչնչացնեն եւ մի կերպ գտնեն, որ նրան Աստծո օրենքին խախտող եւ նրան օրենազանց համարելով նրան կորսնցնեն։ Իսկ այն օրերին էլ այսօրվա նման ամուսնությունը եւ ամուսնալուծումը ժողովրդի համար, ինչպես ասեցի, մի շատ աղմկահարույց հարց ու նյութ էր։ Եվ թե ժողովուրդը, եւ թե նամանավանդ ժողովրդի մեծամեծները, կրոնական առաջնորդները, տաճարի վարդապետները, օրենքի մասնագետները, այս հարցով իրարուց շատ տարբեր տեսանկյուններ ունեցող խմբակների էին բաժանվել։ Այս փարիսեցիները ուրեմն մտադրվել էին, որ այս աղմկահարույց խնդրի շուրջ Հիսուսին հարց տան եւ նրան հենց իր տված պատասխաններով ժողովրդի եւ մեծամեծների մեկ կամ մյուս խումբի դեմ լարեն եւ նրան այդպիսով
կորստյան մատնեն։ Ուստի երրորդ համարում կարդում ենք. Եվ փարիսեցիները նրա մոտ եկան եւ նրան փորձելով ասում էին նրան. արժան է, այսինքն կարելի է, արժանապատիվ է, արդյոք մարդիս, որ իր կինը ամեն որևէ պատճառի համար արձակ է։ Այս հարցման մեջ ահա մենք մեր առաջին կետին ենք հանդիպում, որով պետք է մեզ պատասխանել, թե որն է ամուսնալուծման իրավասցությունը։ Արդյոք կարելի է որևէ պատճառով, որ կողակիցների իրարու հանդեպ որևէ անհաճոյությունների հիման վրա ամուսնալուծվել, կամ թե արդյոք ամուսնալուծումը բացարձակապես արգելված է, կամ թե արդյոք կան բացառություններ, արտոնություններ Աստծո խոսքի մեջ։ Ամուսնալուծման այս աղմկահարույց հարցը նորույթ չէր, այլ հին կտակարանի օրերից ի վեր, Մովսեսի օրերից ի վեր, երկրորդ օրինաց գրքի 21 գլխի 1 համարից, այսպես են կարդում, երկրորդ օրինաց 21 առաջին համարից։ Աստծո խոսքը Մովսեսի բերնով ասում է. երբ որ մեկը կնիկ առնե եւ նրա այրը դառնա, եւ եթե լինի, որ նրա, այսինքն կնկա վրա, որևէ անարգության բան գտնե, եւ նա իր աչքին հաճո չլինի, այսինքն կինը ամուսնուն հաճո չերևա, այն ժամանակ նրա համար, այսինքն կնոջ համար, արձակման թուղթ գրե եւ նրա ձեռքին տա եւ նրան իր տնիցը արձակե։ Եվ երբ որ նա, այսինքն կինը, նրա տնիցը դուրս գա եւ գնա ուրիշ մարդու կին լինի, եթե այն մյուս այրն էլ նրան ատե, թող արձակման թուղթ գրի եւ նրա ձեռքը տա եւ տնից արձակե։ Կամ եթե մյուս այրը, այսինքն երկրորդ ամուսինը, որ նրան իր համար կին առավ, մեռնի, այն առաջին այրը, որ նրան արձակել էր, կարող չլինի նրա դարձյալ իր համար կին առնել նրան պղծվելուց հետո, որովհետև Յահվեի առջև այս բանը պղծություն է, եւ այսպես մեղքով չլեցնես այն երկիրը, որ քո Յահվե Աստվածը քեզ կտա իբրև ժառանգություն։ Ուրեմն փարիսեցիները իրենց այս նախապատրաստած չարաշարժարիտ հարցումը այս պատվերի հիման վրա են հիմնել, սակայն նրանց շարժարիթը եւ մտադրությունը Հիսուսից աստվածային եւ աստվածաշնչային վարդապետություն եւ ուսուցմունք սովորել չէր, այլ ինչպես բացատրեցի, նրանց շարժարիթը Հիսուսին փորձության մատնել էր ու կորստյան առաջնորդել էր։ Նկատի առնենք, թե սրանից առաջ փարիսեցիները Հիսուսից լսել էին, որ Մատթեոսի 5-ի մեջ, երբ նա լեռան քարոզն էր տալիս, 31 եւ 32 համարներում նա ասել էր. նորից ասվեց, թե ով որ իր կնիկը արձակե, թող արձակման թուղթ տա նրան, բայց ես ասում եմ ձեզ, թե ով որ իր կինը արձակե առանց պոռնկության պատճառի, նա նրան շնություն անել է տալիս, եւ ով որ մի արձակվածին առնե, շնություն է անում։ Նրանք, այսինքն փարիսեցիները, Հիսուսի այս լեռան վրայի քարոզը լսելով, հիմա եկել են Հիսուսին հարց են տալիս, թե արդյոք Մովսեսն էր ուղիղ, թե դու ես ուղիղ։ Նրանք Հիսուսին ասում են, թե ըստ հին կտակարանին Մովսեսը ամուսնալուծումը պատվիրել էր, բայց հիմա դու նրան արգելում ես եւ միայն շնության պատճառով ես թույլատրում։ Որ մեկն է ուղիղ եւ որ մեկն է աստվածային, Մովսեսի ասածը, թե քո ասածը։ Տերը իր սովորության համեմատ, երբ այսպիսի փորձությունների եւ չարիցը փորձանքների առջև էր գտնվում, անմիջապես միմիայն Աստծո խոսքին էր դիմում։ Եվ այստեղ էլ նա նույնն է անում։
Եվ սա բերում է մեզ մեր նկատի առնել մեր երկրորդ կետը, այսինքն ամուսնալուծման հիմնական պատճառը։ 4-րդ համարում կարդում ենք, թե նա էլ, այսինքն Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. չեք կարդացել, թե նա, որ սկզբից ստեղծեց, արու եւ եկը ստեղծեց նրանց, եւ ասեց. սրա համար մարդ կթողի հայրը եւ մայրը եւ իր կնոջ կհարի, եւ երկուսը մի մարմին կլինեն, որովհետեւ այլևս երկու չեն, այլ մեկ մարմին, արդ այն, որ Աստված միավորեց, թող մարդ չբաժանե։ Ամուսնալուծման բուն եւ արմատային պատճառը հասկանալու համար նախ կարիքը կա, որ ամուսնությունը եւ դրա կենտրոնական աստվածակարգ բուն հիմքը հասկանալ։ Այս պատճառով է, որ Տերը իր տված պատասխանը Մովսեսից շատ ավելի առաջ եւ իրականության մեջ մարդ Արարածի ստեղծագործման օրերին վերադարձավ։ Նա այս իրենց Աստծո խոսքի եւ օրենքի վարդապետ կարծողներին ամաչեցնելով նրանց յետ մինչև ծննդոցի առաջին էջերին տարավ եւ նրանց ուշադրությունը ամուսնությունն ու առաջին իսկ ամուսնացողներին եւ նրանց ստեղծող Աստծուն ուղղեց։ Այն Աստծուն, որ ինքը իր աստվածային ձեռքով միավորեց առաջին զույգին եւ իր աստվածային խոսքով նրանց ամուսնացրեց եւ ասեց այլևս դուք երկու չեք, այլ մեկ եք։ Ուրեմն Տերը ետ տանելով այս օրինաց վարդապետներին դեպի հենց Յահվե Աստծուն եւ նրա առաջնակարգ արարքին նրանց հանդիմանեց եւ ասեց դուք չեք կարդացել։ Սա մեծ հանդիմանություն էր այն գիրք ու օրենք կարդացած, վանք ու դպրոց ավարտած, օրենսգետ ու աստվածաբան համարված փարիսեցիների համար։ Չեք կարդացել հարցումը նշանակում էր, թե նրանք հավանաբար կարդացել էին, բայց իրենց կարդացածը չէին հասկացել։ Կամ էլ իրենց կարդացածն ու հասկացածը իրենց գործին չէր գալիս։ Եվ իրենց կարդացածին հիմա անուշատիր, անտարբեր ու անազանդ էին գտնվում։ Կամ էլ շատ հավանաբար իրավ չէին կարդացել եւ իրապես անուս ու անկրակետ մարդիկ էին։ Համենայն դեպս, ինչ էլ որ լիներ պարագան, Հիսուսի չեք կարդացել այս հարցումը այն չարամիտ փարիսեցիներին պապանձեցրեց։ Սակայն Տեր Հիսուսի տված պատասխանը ու Աստվածաշնչի ամենանախնական էջերին դիմելը փարիսեցիներին պապանձեցնելուց շատ ավելին է անում, որով Տերը ամուսնալուծումը բացահայտելու համար նախ Աստծո ստեղծած ամուսնության բուն իմաստը եւ նպատակն է հիշեցնում եւ շեշտում։ Նա ասում է, թե դա Մովսեսից շատ ավելի մեծ մեկը եւ նրանից շատ ավելի վաղ եղող մեկն էր, ով ամուսնության բուն կառույցը ստեղծեց եւ նաեւ ստեղծեց առաջին իսկ ամուսնացողներին եւ նրանցից մեկին արու եւ մյուսին եք ստեղծեց, որպեսզի նրանք միմյանց լրացուցիչ եւ մեկզմեկ միանալու եւ երկուսը մեկ լինելու հարմար լինեն։ Տերն ասեց, թե այս ամուսնական միացումը Աստծո մշակած եւ Աստծո կարգած եւ Աստծո ստեղծած եւ Աստծո երակ ու մի էության խորհուրդը մարմնացնող միակ դրույթն է։ Այս ամուսնական միացումը երկուսը միմյանց հետ ու իրենց միացնող Աստծո հետ ուխտ կնքելու եւ այդ ուխտին հավատարիմ գտնվելու միջոցով միմյանց հետ մեկ մարմին դառնալու աստվածակարգ մտահղացումը եւ աստվածային արարք է։ Աստված երկու անհատներ, երկու անձեր, իրարուց ջոկ անձինք
մեկ ամուսնության էություն ստեղծելով նրանց իրարու է միացնում, մեկ էություն է հարաճացնում եւ այս անելով իր խորհրդավոր երեք անձեր ու մեկ աստվածության երամիասնությունն է բացահայտում։ Դրա համար Աստծո սուրբ եւ երակ ու մի երամիասնության ամենալավ, ամենամոտիկ, ամենակենդանի եւ ամենահարազատ եւ միակ օրինակը ամուսնությունն է։ Դրա համար էլ սատանան հենց ամուսնության է հարձակում ու եթե նա կարողանա ամուսնությունը քանդուկարանի, նա Աստծո բուն էության վրա է հարձակվում։ Թեպետ ամուսնացողները երկու տարբեր անձեր են, երկուսն էլ ունեն իրենց անհատական, անձնական, լիարժեք, լրիվ, մարդկային, աստվածակերպար, Աստծո կերպարանքով ստեղծված պատվարժանությունը։ Եվ Աստծո առաջին երկուսն էլ հավասարապես մարդկային արժեքն ունեն, սակայն նրանք իրենց թե կազմվածքով, թե դիրքով եւ թե պաշտոններով իրարուց տարբեր են։ Եվ երբ նրանք ամուսնական ուխտով միմյանց են միանում եւ իրարու հետ ամուսնանում են որպես մեկ արու եւ մեկ էգ, նրանք իրարու հանդեպ ուխտավոր են դառնում ու նաեւ նրանցից յուրաքանչյուրը Աստծո առաջին ցկյանս ուխտավոր են կանգնում։ Այդ ուխտի հիման վրա է, որ ամուսնացած տղամարդը ու կինը օրենքի աչքի առաջին նույնիսկ եւ Աստծո աչքին որպես մեկ էություն են դառնում։ Այսպիսով բոլոր ամուսնությունների գլխավոր նպատակը այն աստվածանման եւ աստվածակարգ միության հասնելն է, դրան ցոլացնելն է, որով ամուսնացյալներ ամեն ջանք անելու են ու որևէ զհողություն խնայելու չեն, որպեսզի իրենց ամուսնական կապով, իրենց ամուսնական կյանքի ապրվածքով, իրենց ամուսնական միությունը արտացոլացնելով Աստծո երամիասնությունը արտացոլացնեն։ Սա էր Աստծո նպատակը, ու սա տակավին Աստծո նպատակն է բոլոր եւ յուրաքանչյուր մարդկային ամուսնության համար, անկախ թե ամուսնացողներ հավատացյալ են կամ ոչ, քրիստոնյա են կամ թե հեթանոս, Աստված բոլոր ամուսնացողներից այս նույն պահանջը ունի, սակայն երբ Ադամն ու Եվան մեղք գործեցին, ըստ Հռոմեացիս 5-ին մեղքը աշխարհ մտնելով ամեն մարդկանց վրա տարածվեց, ներառյալ Ադամի եւ Եվայի վրա։ Յուրաքանչյուր մարդ արարածի պես նաեւ մարդկային ամուսնությունն էլ մեղքից բխծվեց։ Ծննդոց 3:16-ի մեջ Ադամի եւ Եվայի անկումից հետո Աստված Եվային պատժելով նրան ասեց. «Շատ պիտի շատացնեմ քո հղության ցավերը եւ ցավով զավակ պիտի ծնես եւ քո փափակը դեպի քո մարդը լինի եւ նա իշխե քո վրա»։ Իսկ Ադամին պատժելով նրան ասեց. «Որովհետեւ քո կնոջ խոսքը լսեցիր եւ կերար այն ծառից, որ քեզ համար պատվիրեցի, քեզ ասելով դրանից չուտես, անիծյալ լինի երկիրը քո պատճառով, նեղությունով ուտես նրանից կյանքի բոլոր օրերումը եւ դա, այսինքն երկիրը, փուշ ու տատասկ բուսցնե քեզ համար եւ դաշտի խոտն ուտես, երեսիդ քրտինքով հաց ուտես, մինչեւ որ ետ դառնաս դեպի երկիր, որովհետեւ դրանից առնվեցիր, դրա համար որ հող էիր եւ դու դեպի հողը դառնաս»։ Եվայի տված պատժում Աստված նրան ասում է, թե քո փափակը քո մարդին լինի, բայց նա իշխե քո վրա։ Այստեղ փափակ բառը չի նշանակում որպես թե պատիժ Եվան իր ամուսնուն պիտի փափակեր, սիրել եւ հնազանդեր, այլ փափակը այստեղ նշանակում է թե մեղանչելու եւ պատժվելու հետևանքով Եվան
իր ամուսնուն հնազանդելու եւ նրանից սիրելու եւ նրանից ակնածանք անելու ունեցած փափակը պղծվել էր այս փափակը ուրիշ փափակի էր վերածվել եւ այժմ փոխարեն իր ամուսնուն ակնածեր նրան հնազանդեր փափակեր նրան սիրեր փափակեր նրան հարգեր հիմա մեղքից պղծված Եվայի ներքին մարդը փափակում է որպես պատիժ նրա վրա իշխի սակայն դա չի ստացվի որովհետև Աստված կնոջ պատժեց ասեց թե թեպետ դու պիտի փափակես որ քո ամուսնու վրա իշխես բայց այդ բոլորով հանդերձ քո ամուսինը քո վրա կիշխի եւ դու այդ մշտական պայքարի մեջ կբռնվես Դու քեզ այդ պայքարի մեջ պիտի գտնես ու դու քեզ համար վհատություն, սրտաբեկություն եւ անհագեցված վիճակ պիտի ունենաս եւ դա պատճառ պիտի լինի որ նրա հետ քո ունեցած համերաշխ, հաշտ, ներդաշնակ, քաղցր հարաբերությունը պղծվի, որովհետեւ մեղքի պատիժը հենց այդ է Այսինքն խզում, այսինքն բաժանում, այսինքն մահ Իսկ այրն էլ այնքան իր աշխատանքով պիտի չարչարվի ու իր օրապահիկը ապահովելու համար այնքան ճակտի քրթինք պիտի թափի որ այլևս նա անկարող պիտի լինի իր զոհաբեր առաջնորդական դերը հաջողությամբ կատարի Եվ իր կնոջ պետք եղած խնամքը տանելուց ետև պիտի մնա, անզոր պիտի մնա Եվ դրա հետևանքով նա իր կնոջ հետ բռնի, կոպիտ, անհամբեր Եվ տատասկ բուսցնող դաշտերում խոպան երկրի պես վարվելու ձևով պիտի վարվի Եվ վերջապես իր զոհաբեր առաջնորդության դիրքը լքելով դրան իր կնոջ ուսերի վրա պիտի ձգի Եվ դա շատ ավելի արագ կերպով նրանց միջև միության հարաբերությունը պիտի վտանգի եւ նրանց հաղորդակցությունը պիտի խանգարի Աստված այս պատժի եւ անեծքի պատճառն էլ Ադամին տվավ Սա Աստծո հանցանքը չէր Սա իրականության մեջ Ադամի հանցանքն էր Ադամին ասեց թե այս պատժի պատճառը որ թե դու եւ թե քո կինդ են կրում Այն է որ փոխարեն Ադամ Աստծո տված պատվերին եւ նրա հրամայած խոսքին մտիկ տար նա սատանայից խաբված իր կնոջ խոսքին մտիկ տվավ որպես մարդկային ցեղի դաշնային գլուխ Այսինքն մարդկային ցեղի ներկայացուցիչ որի մեջ ու նրա երիկամունքներում գտնվում էին բոլոր մարդկային ցեղի գեները որպես նաև իր տան, իր ամոլի, իր օջախի, իր ամուսնության տղամարդ եւ ամուսնության առաջնորդն ու գլուխը Ադամին պետք էր իր կնոջ պաշտպան կանգներ Նրան պետք էր Եվային օծի հետ խոսակցության բռնվելուց յետ իր մոտ քաշեր ու փոխարեն թույլ տար որ Եվան օծի հետ երկար բարակ զրույցի բռնվեր նա ինք Եվայի հետ պիտի լիներ նրա հետ ինքը ժամանակ պիտի անցկացներ ու իր աչքը եւ հովանին Եվայի վրա պիտի պահեր Նրան մենակ օծի հետ պետք չէ թողներ Ինքը Եվայի հետ պիտի գտնվեր Ինքը Եվայի հետ պետք է զրուցեր Ոչ թե թույլ տար որ օծը Եվայի հետ զրուցեր Եվ այս պարագային Ադամ պետք էր Աստծո մասին Եվ Աստծո ասածների մասին Եվային հիշեցներ Ադամ պետք էր անմիջապես Եվային այն խաբեբայի հետ խոսակցելուց հեռացներ, երբ լսեց, թե Աստծո մասին կես ճշմարտություններ է խոսում։ Ադամից պահանջվում էր, որ նա որպես ամուսնության գլուխ եւ որպես տան առաջնորդ իր կնոջ Աստծուց լսած պատվերը նրան հիշեցներ։ Ադամ պետք էր Եվային Աստծո ասածների ճշմարտության վերադարձներ,
Ոչ թե ինքն էլ նրա խաբվածության մասնակցեր ու նրա սատանայից ստացած սուտ խոստումներին վստահելով իր կնոջ բերնով չարի հրամցրած լարած թակարդի մեջ ընկավ։ Շատեր կարծում են, թե մարդկության անկումը Եվայից սկսվեց, բայց դա ուղիղ չի։ Մարդկության անկումը հենց Ադամից սկսվեց։ Ադամի գլխավորությամբ տեղի ունեցավ։ Դրա համար Ադամն է պատասխանատու բոլոր մարդկության անկման համար։ Երբ նա իր աստվածատուր առաջնորդական եւ ամուսնական պարտականությունների մեջ զլացավ, երբ նա Աստծո հրահանգը ականջի ետև թողեց եւ փոխարեն Աստծո խոսքին հնազանդեր եւ ապրեր, նա իր կնոջ միջոցով չարի ստերին հավատաց, նա այդ ստերին հավատալով էր, որ մեղանչեց, ոչ թե պտուղը ուտելով։ Այդ ստերին հավատալով մեղանչելուց հետո էր, որ Ադամը Եվայից այն արգելված պտուղը առավ եւ ինքն էլ կերավ։ Դրանից առաջ արդեն իսկ Ադամի սրտում եւ մտքում Աստծո դեմ աննազանդությունը եւ անկումը կատարվեց, որովհետեւ նա Աստծո խոսքը չարի ստի հետ փոխանակեց, Աստծո պատվերները անտեսեց, չարի ստին հավատաց։ Նրա այսպես մեղանչելով ապա Եվան անպաշտպան մնաց, եւ Եվան էլ չարից հրապուրվեց, եւ Եվան էլ չարին հավատաց, եւ Եվան էլ չարի լարած փորձության տեղի տվեց, եւ Եվան էլ չարից խաբվեց, եւ Եվան էլ Ադամի մեղանչության հետևանքով ինքն էլ մեղանչեց։ Այս մեղանչության հետևանքով էր, որ Ադամն ու Եվան երկուսն էլ Աստծո ներկայությունից բաժանվեցին։ Նրանց ու Աստծո միջև համերաշխությունը եւ հաշտությունը Աստծո դեմ թշնամության վերածվեց եւ նրանց եւ Աստծո միջև թե իրենց ունեցած սերտ մտերիմ քաղցր հարաբերությունը եւ թե նրանց ունեցած հաղորդակցությունը լուծարվեց։ Այն օրից ի վեր մարդ արարածը թե իր անհատական կյանքում եւ թե նամանավանդ իր ամուսնական կյանքում այս մեղքի պղծության հետևանքներն ու արհավիրքն է կրում ու մեղքից անկում կրած մարդը մեղքից պղծված երկրի վրա ապրելով ու իր նման մի ուրիշ մեղավոր անձի հետ ամուսնանալով թե իր անձը եւ թե իր ամուսնությունը սաստիկ վտանգների եւ վնասների ու մինչեւ անգամ նույնիսկ ամուսնալուծման ենթակա է գտնում։ Դրա համար է, որ ամուսնալուծումը մարդկային կյանքի ցավալի եւ ամենադառն իրավիճակներից մեկն է։ Ու ճիշտ հենց այս հիման վրա է, որ Աստվածաշունչը 2 Կորինթացիս 6:14-ի մեջ բացահայտաբար Աստծո հոգուց վերածնված եւ Հիսուսով փրկված հավատացյալին անհավատ մի ուրիշի հետ այլախառն լծակցություն անելուց զգուշացնում եւ արգելում է։ Ամուսնությունն էլ լծակցություն լինելով այս հրահանգին ենթակա մի դրույթ է, որով հավատացյալներ անհավատների հետ ամուսնական լծակցության մեջ մտնելու չեն։ Նաև հավատացյալ ամուսնացածներին խրատելով Աստծո խոսքը ամուսիններին եւ կանանց շատ ուղղակի է խոսում, թե նրանք իրենց ամուսնության մեջ հիմա որպես վերափոխված, վերածնված հավատացյալներ ինչպես պիտի վարվեն, որպեսզի այդ անելով նրանք գոնե ամուսնալուծման վտանգից ապահով եւ զերծ մնան։ Եփեսացիս 5:21-ից սկսյալ Աստծո խոսքը ամուսնացած զույգին իր խոսքն է ուղում եւ այդ 21-րդ համարի մեջ նախ զույգին է խոսում եւ ասում է իրարու, այսինքն մեկը մյուսին հնազանդ եղեք Աստծո վախով։ Ուրեմն պետք է ամուսնացած զույգը, եթե հավատացյալ են, Աստծո վախը ունենան
Եթե նրանցից մեկը կամ մյուսը Աստծո վախը չունի, այդ ամուսնությունը շատ մեծ վտանգի առջև է գտնվում։ Ուրեմն իրարու հավատացյալ զույգեր, Աստծո վախովը իրարու հնազանդ եղեք։ Ապա մասնահատուկ կերպով խոսքը ուղղվում է նախ կանանց, եւ Աստված իր հրամանը ուղղում է ամուսնացած կանանց։ Ասում է. կանայք, հնազանդեցեք ձեր մարդկանցը։ Սրա մեջ անհստակ բան չկա։ Հնազանդեցեք ձեր տղամարդկանց, ձեր ամուսիններին։ Կանայք, դուք պետք է ձեր ամուսիններին հնազանդեք։ Եթե ձեր ամուսիններին չհնազանդեք, Աստծո խոսքին անհնազանդ եք։ Ուրեմն պետք է հնազանդենք։ Բայց ինչպես պիտի հնազանդենք։ Հնազանդեք ձեր մարդկանցը ինչպես Տիրոջը։ Ուրեմն տեսնում ենք այս հեղինակության եռանկյունին։ Մարդը կնոջ գլուխն է, ինչպես էլ Քրիստոսը եկեղեցու գլուխը, որ եկեղեցու մեջ կան տղամարդիկ։ Եվ ինքն է մարմնի փրկիչը։ Բայց ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, այնպես էլ կանայք իրենց մարդկանց ամեն բանի մեջ։ Հետո Աստված իր խոսքը այստեղ չի վերջացնում, այլ նա կանանց պատվեր տալուց հետո իր մի ավելի երկար եւ պատասխանատվությամբ լեցուն պատվերը ուղղում է տղամարդկանց ամուսնացած այրերին։ Եվ ասում է. մարդիկ, սիրեցեք ձեր կանացը։ Չի ասում սիրեցեք, եթե նրանք սիրելի են։ Մարդիկ, սիրեցեք ձեր կանացը։ Ինչպես պիտի սիրենք։ Այնպես, ինչպես Քրիստոս սիրեց իր եկեղեցուն։ Ինչպես Քրիստոս սիրեց իր եկեղեցուն։ Առաքյալն ասում է. Քրիստոս իր անձը մատնեց եկեղեցու համար, որ նրան սրբացնի մաքրելով ջրի ավազանով, այսինքն Աստծո խոսքով։ Այդ չարավ Ադամը։ Այդտեղ ընկավ Ադամը։ Բայց ինչու։ Ինչու պիտի սրբացնի ամուսինը իր կնոջ Աստծո խոսքով։ Ինչու պիտի նրան հիշեցնի Աստծո խոսքը։ Ինչու պիտի նրա հետ բաժնեկցի Աստծո խոսքը։ Ինչու նրան պիտի ուղղի Աստծո խոսքի մեջ։ Ինչու նրա ուշադրությունը պիտի վերադարձնի Աստծո խոսքին։ Ինչու։ Որպեսզի Քրիստոսի պես իր առաջին փառավոր կանգնեցնի եկեղեցին։ Սերներ Քրիստոս մեզ լվանում է, մեզ մաքրում է որպես եկեղեցի, այս իր խոսքով, հենց այս խոսքը, որ քարոզվում է, որպեսզի մենք, որպես հավատացյալներ եւ Քրիստոսի հարս, նրա հետ միավորվածներ, մաքրվենք օրեօր, պատրաստվենք իր հետ հավիտյան միավորվելու ապրելու երկնքում, որ արջևը փառավոր կանգնենք, սուրբ կանգնենք, որպեսզի չունենա մի արատ, մի խորշոմ կամ ուրիշ որևէ պակասություն, որ որևէ մի բիդ չգտնվի մեր վրա, որևէ մի ճմրթված տեղ չունենանք, ամեն բան արդուկված լինի, որևէ մի պակասություն չունենանք, տղամարդիկ, այսպես պետք է նայենք մենք մեր կանանց, այսպես պետք է հոգ տանենք մենք մեր կանանց, այսպես պետք է սիրենք մենք մեր կանանց, որ մեր կանայք որևէ մի խորշոմի չունենան, որևէ մի բիծ չերևա իրանց վրա, որտեղ եթե նրանց վրա բիծ երևա, դա կցոլացվի մեր վրա։ Այսպես պետք է սիրեն մարդիկ իրենց կանանց, ինչպես իրենց մարմինները։ Մենք մեր մարմնին լավ հոգ ենք տանում։ Մենք մեր հագուստները արդյոքում ու հագնում ենք։ Մենք երբ գնում ենք դուրս մարդկանց մոտ, ուզում ենք լավ երևանք։ Հենց այնպես, որ մենք մեզ ենք հոգ տանում, տղամարդիկ, մենք դրանից ավելին ու մեր պես Աստծո խոսքը մեզ պատվիրում է, հրահանգում է, որ մենք մեր կանանց ինչպես մեր մարմինը պիտի սիրենք։
Ով որ իր կնոջը սիրում է, իր անձն է սիրում։ Ինչու մենք մեր կանանց մեր մարմինների պես պիտի սիրենք, որտեղ նրա հետ մենք մեկ մարմին ենք, մեկ էություն ենք, երբ նրան ենք սիրում, մեզ ենք սիրում։ Երբ նա մաքուր է, մենք ենք մաքուր։ Երբ նա փառավորվում է, մենք ենք փառավորվում։ Երբ նա կեղտոտ է, մենք ենք կեղտոտ։ Երբ նա ընկնում է, մենք ենք պատասխանատու։ Վասնզի ոչ ով իր անձը չի ատել, այլ կերակրում է եւ պահպանում է նրան, ինչպես Տերն էլ եկեղեցին։ Որովհետև նրա մարմնի անդամներն ենք, նրա մարմնից ու նրա ոսկորներից, սրա համար, այսինքն այս միության հիման վրա, այս մեկ լինելու պատճառով, մարդը թողնում է իր հայրը եւ մայրը եւ իր կնկան հարում, հարել բնագիր հունարենի մեջ եւ եբրայեցերենի մեջ, նշանակում է կպուկ դառնալ, գլու լինել, կպցվել, փակցվել, շաղախվել առանց բաժանվելու կարելությամբ։ Երկուսը մեկ մարմին կլինեն։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես Քրիստոսի եկեղեցու վրա եմ ասում, սակայն դուք էլ մի ըստ մի ոչե, ամեն մեկը իր կնկան թող այնպես սիրի, ինչպես իր անձը եւ հետո կինը, երբ որ այսպես սիրվում է, իր մարդուն հարգի կամ իր մարդուն ակնածանք անի։ Երբ ամուսնացածներից յուրաքանչյուրը, կինը եւ մարդը, իր ուխտի մեջ, իր ստացած Աստծուց հրահանգը, հնազանդությամբ, զհողությամբ, սիրով, համբերությամբ, հարատևությամբ, Տիրոջ վախով կատարի, որպես ուխտ, առանց ակնկալելու, որ մյուսը պիտի նախ ինքը անի, հետո ես վերադարձնեմ։ Ոչ, ես 100% անելու եմ իմ պարտականությունս որպես ուխտավոր, այն էլ անելու է իր պարտականությունը որպես ուխտավոր, բայց որովհետև մեր պարտականությունները իրարու համար ենք անում, այս 200% պարտականությունները լրացնելու պարագային երկուսն էլ հագեցվում են։ Կինը սիրվում է, ամուսինը հարգվում է, ամուսնությունը միանում է եւ Աստված փառավորվում է։ Եվ ամուսնալուծումից ապահով ենք մնում։ Երբ ամուսնացածները ամեն մեկը իր բաժին անի, այն ժամանակ ամուսնությունը կսկսի իր նախնական ծրագրի նպատակին ծառայել։ Եվ ամուսնացյալների բոլոր մարդկային տկարություններով հանդերձ, այն ամուսնությունը ամուսնալուծումից հեռու եւ ապահով կմնա։ Բայց երբ ամուսնացողներ ամուսնանում են ոչ թե իրենց ամուսնացյալ կողակցի բարեկեցկության համար, ամուսնանում են ոչ թե որովհետև ուխտ, այլ ամուսնանում են որպես պայման, այն ժամանակ նրանք իրենց շահերն են հետապնդում այդ ամուսնության մեջ։ Կամ էլ երբ կանայք իրենց ամուսիններին հնազանդ չեն ու ճանանում են նրանց վրա իշխել, ամուսինին չեն հարգում, ամուսինին չեն ակնածում, երբ ամուսիններ իրենց կանանց, իրենց անձի պես չեն սիրում, նրանց համար զոհողություն հանձն չեն առնում, նրանց Աստծո խոսքով չեն մաքրում, նրանց ուշադրություն չեն դարձնում, նրանց հետ քնքուշ եւ դյուրապեկ օգնականի պես չեն վարվում, այլ նրանց հետ կոշտ, կոպիտ, սուր եւ հանդիմանող եւ վիրավորիչ կերպով են վարվում, նրանց հոգեկանը եւ զգացականը չեն սնուցանում, հետո էլ ակնկալում են, որ կանայք իրենց հնազանդ լինեն, ու կանայք էլ ակնկալում են, որ ամուսիններ իրենց սիրեն։ Այսպիսի ակնկալությունները անիրական են եւ այդպիսի պարագայում այսպես ամուսնությունները շատ շուտ կամ ուշ քայքայման եւ ամուսնալուծման վտանգի ու վնասներից ազդվում են եւ ամուսնալուծման կարելությունը իրողության է հանդիպում։ Եթե այն օրերում Հիսուսին հարցաքննող փարիսեցիները ու այս օրերում էլ մեր շուրջը ապրող մարդիկ կարդային Աստծո խոսքի հենց առաջին այն մի քանի տողերը,
ու իրենց կարդացածը հասկանալով իրենց կյանքի մեջ գործադրեին, ամուսնալուծման հարցը շատ ավելի բացառիկ եւ շատ ավելի հազվագյուտ կդառնար։ Տերն ասեց, թե Աստված այն մեկ մարդուն եւ այն մեկ կնոջ արու եւ էգ ստեղծելով, ինքը նրանց միմյանց միացնելով, ասեց, սրա համար մարդ պիտի թողնի իր հայրը եւ իր մայրը եւ իր կնոջ հարի։ Սրա համար նշանակում է այս միացման հիման վրա, այս միացումի պատճառով մարդը իր հայրն ու մայրը թողնում է, մի նոր ամոլ է կազմում, մի ուրիշ ընտանիք է կազմում, այն որ ամուսնացող արու եւ էգ զույգը իրարու հետ ամուսնանում են, դա մի ուրիշ էություն է հառաջացնում եւ իրենց ծնողների ամոլից տարբեր է, ջոկ է, անխառն է, պետք է զատ լինի։ Աստված ծրագրել է, որ ամեն մի ամուսնությամբ կրկին ու կրկին իր աստվածային սուրբ երրորդությունը եւ սուրբ երեք ու մի եռամիասնությունը ցուցադրվի օրնիբուն ամեն մի ամուսնության մեջ։ Եվ սակայն եւ այնպես նույն սկզբունքով կարգված երկու եւ մի միությամբ։ Ամուսնությունը երեք ու մի չի աստվածային երրորդության պես, այլ երկու եւ մի է, ավելի նվազ է, բայց նույն սկզբունքն է ցուցադրում։ Ուստի ամեն անգամ, որ մի արու եւ էգ ամուսնանում են, Աստծո բուն էությունն է ցոլացվում։ Դրա համար է, որ միասեռական միացումները երբևիցե ամուսնություն չեն կարող համարվել, այլ դա պղծություն է, մեղք է, անկախ թե որքան էլ որ նրանք իրենց պիղծ համառությամբ իրենց մեղսալի արարքները պնդեն եւ ճանան դրան արդարացնել, դա անհնար է ամուսնություն սեպվել։ Ուստի այս իմաստի եւ սահմանումի ենթահողով տեսնում ենք, թե ամուսնալուծումը մեղքից անկում կրած մարդկության կյանքի ցավալի իրականություններից մեկն է, բայց Աստված ողորմած ու շնորհալի լինելով Մովսեսի ձեռքով բացառիկ պարագաներում ամուսնալուծումը արտոնում է, չի հրամայում։ Նկատի առեք փարիսեցիների հարցումը 7-րդ համարում։ Հիսուսին ասում են, ապա ինչու Մովսեսը պատվիրեց մեզ արձակման թուղթ տալ։ Տեսեք ինչպիսի խորամանկությամբ մեկ բառը կամած փոխում են։ Չեն ասում ինչու Մովսեսը մեզ արտոնեց, այլ ասում են ինչու Մովսեսը պատվիրեց մեզ։ Հիսուսի բերնի մեջ բառ են դնում։ Տերն էլ շատ ուշադիր կերպով եւ շատ ուղիղ կերպով նրանց ասեց. Մովսեսը ձեր քարասրտության համար հրաման է գրված, բայց հրամանը ուղիղ թարգմանություն չի։ Արտոնություն տվավ ձեզ, permission, ձեր կնիկները արձակելու, բայց սկզբիցը այնպես չեղավ։ Եվ ասում եմ ձեզ, ով որ իր կինը արձակի առանց պոռնկության պատճառի եւ առնե, ուրիշը շնություն է գործում եւ արձակված առնողն էլ շնություն է գործում։ Նկատի առեք, թե այս փարիսեցիները Մովսեսի պատվերը որպես հրաման են գործածում, բայց Հիսուսը այստեղ ուղղում է նրանց եւ արտոնություն է անվանում։ Մեծ տարբերություն կա հրահանգի եւ արտոնության միջեւ։ Հրահանգը բոլոր ժողովրդին է ուղղված եւ հրահանգը պետք է բոլոր պարագաներում առանց բացառությամբ անխտիր գործադրվի։ Սակայն արտոնությունը միմիայն բացառիկ դեպքերում է գործադրվում, այն էլ ամեն մարդ, ամեն ժամանակ, ամեն պարագայի տակ այդ արտոնությունը գործադրելու պարտավորությունը չունի։ Միմիայն այն արտոնության նախապայմանները լրացնող եւ այն արտոնությունը գործադրել ուզողները կարող են այդ անել։ Հրահանգը խախտողը անօրենություն է գործում։ Իսկ արտոնությունը կարելի է չգործադրել ու արտոնությունից վազ անցնել։ Իմիջայլոց 8-րդ համարի արևելահայերեն թարգմանություն այդ հրաման բառը պետք է լինի արտոնություն։ Հիսուս ասեց. Մովսեսը ձեր քարասրտության պատճառով ամուսնալուծումը արտոնեց։
Սա նշանակում է, թե ամուսնալուծումը մարդկանց մեղավոր, անխիղճ, քարասիրտ, անողորմ, անշնորհալի ինքնավիճակներից բխող մի արարք է։ Հիսուս օրվա ազատամիտ վարդապետների ուսուցմանն էր առարկում, ովքեր ուսուցանում էին այն օրերին, այն օրվա ազատամիտները, թե մի տղամարդ իր կնոջից որևէ անպատեհ կամ անհաճո բան նկատելու պատճառով կարող էր նրան օրինավոր կերպով մի թուղթ տալ եւ նրան ամուսնալուծելով իր տունը ղրկել, իր տնից դուրս անել։ Մարդիկ էլ այս ուսուցմունքին հետևելով անխիղճ կերպով, քարասիրտ կերպով իրենց կանած ամեն մի չնչին եւ աննշան բանի համար ամուսնալուծման թուղթ էին տալիս ու տնից դուրս էին անում։ Եվ ուրիշ մի կնոջ հետ էին ամուսնանում։ Այնքան էին նրանք քարասրտացել, որ պատմաբաններն ասում են, թե այն օրերին մարդիկ իրենց կերակուրը մի քիչ աղի լինելու համար կնգան ամուսնալուծման թուղթ էին տալիս, տնից դուրս էին անում։ Կամ եթե այս կինը իր ամուսնու ծնողների հանդեպ որևէ մի անարգալի ակնարկ աներ, ամուսնալուծման թուղթը տալիս էին, տնից դուրս էին անում։ Կամ եթե դուրսը փողոցում անծածկ գլխով քայլեր, դրա համար իրավունք ունեին ամուսնալուծման թուղթ տալ եւ դրան արձակել։ Եվ այդ օրերին այդ օրենքը օրինավոր էր։ Այս օրերից էլ պարագան շատ տարբեր չի։ Միայն թե այս օրերից միայն տղամարդիկ չեն, որ անխիղճ եւ քարասիրտ են, այլ նաեւ կանայք էլ նույն չափով քարասիրտ եւ անողորմությամբ են վարվում։ Տերն ասում է, ամուսնալուծումը եւ ամուսնալուծման թուղթ հանձնելը ձեր քարասրտության համար էր արտոնվել։ Ինչու՞։ Որպեսզի այն իր տնից մի չնչին պատճառով վռնդվածը կարողանա փողոցում, դրսում փաստել, թե նա օրինավոր կերպով ամուսնալուծված է եւ կարող է ուրիշի հետ ամուսնանալ։ Որպեսզի ուրիշ մարդու տան մեջ մտնի, որպես նրա ամուսնացած կինը եւ իր օրապահիկը գտնի։ Մովսեսի արտոնած ամուսնալուծման թուղթը պարզապես Աստծո ողորմությունն էր, որ առանց պոռնկության ու առանց դավաճանության պատճառով ամուսնալուծված կողակիցը անտուն ու անտեր չմնար, այլ հոգատար գտնվեր, վերամուսնանար եւ կարողանար իր կյանքը կառավարել։ Այս մարդիկ այնքան քարասիրտ ու այնքան անձնամոլ էին դարձել, այնքան ինքնահաճո էին դարձել, որ մի անիմաստ բանի համար իրենց կանած դուրս էին անում տնից, որպեսզի հետո կարողանան իրենց չար ցանկությունները եւ չար կիրքերը հագեցնել։ Տերը այս մարդկանց սրտում եղող քարասրտությունը եւ կրկամոլությունը բացահայտեց եւ փարիսեցիներին հանդիմանեց, որ դուք այս բանի մեջ օրենք եք արել։ Եվ հետո էլ ասեց, որ միայն պատճառը, որ կարող է մեկը իր կնոջ հիրավի օրինավոր կերպով աստվածաշնչային հիման վրա արձակի, պոռնկության պատճառն է կամ շնության պատճառն է։ Եվ սա բերում է մեզ մեր երրորդ ու վերջին կետին, հարցնելու թե ինչ հիման վրա է աստվածաշունչը ամուսնալուծումը արտոնում, կամ ավելի ուղիղը աստվածաշնչի հիմքի վրա։ Երբ է ամուսնության լուծը, ամուսնության ուխտը լուծարվում, ըստ աստվածաշնչին։ Աստվածաշնչում ամուսնական ուխտի լծից ազատ արձակվելու կամ ամուսնական ուխտի լուծարումը 3 պարագաներ կան։ Ու դրանցից ուրիշ որևէ պարագա ամուսնալուծումը չի արտարացնում, այլ դրան Աստծո առաջին մեղք է համարում։ Մաղաքիա 2:15-16-ի մեջ կարդում ենք, Աստված ասում է երիտասարդությանդ կնոջ հետ անհավատարիմ մի լինել, սա նաև ակնարկում է երիտասարդությանդ ամուսնու հետ։ Որովհետև ես ապահարզանը ատում եմ, Աստված ամուսնալուծումը ատում է։ Period, վերջակետ։ Իսկ Աստվածաշնչում ամուսնության ուխտի լուծարման ամենաառաջին եւ ամենապարզ պարագան այն է, երբ ամուսնացած զույգերից մեկը ֆիզիկական մահով մահանում է։ Եվ այսպիսով այն որբևայրին
իր կողակցի հետ ունեցած ամուսնական ուխտից լուծարվում է, արձակվում է։ Առաջին Կորինթացիս 7:39-ի մեջ առաքյալը Կորինթոսում ապրող հավատացյալներին գրում է ամուսնացածներին ակնարկելով, ասում. Կինը կապված է օրենքով, քանի ժամանակ որ նրա մարդը կենդանի է, այսինքն ողջ է։ Բայց եթե նրա մարդը ննջ է, այսինքն մեռնի, նա ազատ է, ում հետ որ կամենա ամուսնանալու, միայն թե Տերովը։ Առաքյալը թեպետ յուրահատկապես նշում է կանանց որբևարի մնալը, բայց այս սկզբունքը նաև իզորու է ամուսնացած տղամարդկանց համար, որովհետև ամուսնացած կողակցի մահվան բերմամբ այն կողակիցների միջև եղած ուխտը, ցկյանս ուխտը իր ժամանակահատվածը լրացնում է, ուխտը մահվամբ լուծարվում է։ Իսկ երկրորդ պարագային, որում Աստվածաշունչը ամուսնալուծումը արտոնում է, այն էլ շնության պարագան է։ Երբ ամուսնացած կողակիցներից մեկը իր ամուսնական ուխտից եւ անկողնուց դուրս իր կողակցին անհավատարիմ լինելով մի ուրիշ անձի հետ սիրային եւ սեռային հարաբերության մեջ է մտնում, դա շնության մեղքն է։ Ու Տեր Հիսուս այսպիսի պարագային արտոնում է, որ զույգը ամուսնալուծվեն։ Սա չի նշանակում, որ ամուսնալուծումը այս պարագային անհրաժեշտ եւ հրամայված մի դրույթ է, ոչ, այլ սա պարզապես մի բացառությամբ տրված լոկ արտոնություն է, որով Տերը արտոնում է, որ ոչ հանցավոր կողակիցը իր ամուսնությունը այս շնության հիման վրա լուծարի եւ ազատ է արձակում, որտեղ ուխտը կոտրվում է։ Ինչպես անցյալ անգամ տեսանք, եթե շնացող կողակիցը հավատացյալ է, եւ եթե նա նույնիսկ օրը 7 անգամ էլ մեղանչի, ու օրը 7 անգամ էլ դառնա եւ իրական ապաշխարի, ոչ հանցավոր կողակիցը պարտի նրան որպես հավատացյալ հավատակից ների, բայց պարտավոր չի նրա հետ ամուսնացած մնա։ Որովհետև Տեր Հիսուս շնության պարագան օրինավոր կերպով ամուսնալուծման բացառություն եւ արտոնություն է համարում։ Այս պարագայում Աստվածաշունչը ամուսնալուծումը արտոնում է։ Իսկ եթե պատահի, որ ոչ հանցավոր անձը ուզի իր շնացող, սակայն եւ այնպես իրապես ապաշխարող, իր մեղքից դարձի եկող եւ իր մեղքը մեկ կողմ տնող կողակցին ներել եւ նրա հետ իր ամուսնությունը վերակազմել եւ վերականգնեցնել իր ուխտը եւ շարունակել մնալ ամուսնացած, նա այդ իրավասությունը ունի եւ պարտավոր չի իր ամուսնությունը լուծարելու։ Թեպետ քչերն են, որ այսպիսի շնորհք են ցույց տալիս, սակայն եւ այնպես կան հավատացյալներ, ովքեր ամուսնալուծման փոխարեն այս տարբերակն են ընտրում։ Պետք է ասել, որ շատ դժվար, բայց եւ այնպես օրհնաբեր է դառնում, երբ այդպիսի ամուսնությունը վերականգնվում է Տիրոջ շնորհքով։ Իսկ երրորդ ու վերջին պարագայում Աստվածաշունչը ամուսնալուծումը արտոնում է այն պարագային, երբ կողակիցներից մեկը հավատացյալ է ու մյուսը անհավատ։ Եվ երբ որ հավատացյալ կողակցին թողնելով, այն անհավատը լքում է այն հավատացյալ կողակցին եւ հեռանում է նրանից։ Առաջին Կորինթացիս 7:15-ից սկսյալ կարդում ենք. Եթե մի եղբայր անհավատ կին ունի եւ նա հաճի նրա հետ բնակվել, թող նրան չթողե։ Պարզապես որտեւ անհավատ կողակից ունես, չի նշանակում, որ պիտի ամուսնալուծվես կամ արտոնված ես։ Արտոնված չես։ Եվ մի կին, որ անհավատ մարդ ունի եւ նա հաճի նրա հետ բնակվել, թող նրան չթողե։ Որովհետև անհավատ կինը սրբված է իր մարդով, այսինքն նրանց ամուսնությունը սուրբ է, ընդունելի է Աստծո առաջին, ապա թե ոչ ձեր որդիկը պիղծ կլինեին, բայց հիմա սուրբ են։ Սուրբ չի նշանակում փրկված հոգևոր, սուրբ նշանակում է ամուսնական հարկի տակ օրինավոր լինել։ Բայց եթե, ասում է Աստծո խոսքը, անհավատը բաժանվում է, թող բաժանվի։ Այսպիսի բաների մեջ մի եղբայր կամ քույր գերի եղած չի։ Սա երրորդ պարագան է, երրորդ արտոնությունն է։
լուծարման երրորդ պարագան է։ Ուրեմն տեսնում ենք, թե մահից ճոք այս երկու ամուսնալուծման արտոնությունների պարագայում երկուսի կարգում էլ դարձյալ դրանց արմատը մեղքը, անհավատությունը եւ մեղանչությունն է եւ այն մեղքից անտարծ ու անապաշխար լինելն է, որ Աստծո այս կարկած, հիանալի, գեղեցիկ, աստվածանման ամուսնական միավորումը պղծում է, քայքայում է, լուծարում է։ Սիրելիներ, աղոթքս այն է, որ Աստված մեր իր խոսքի ճշմարտությամբ մեզ զորացնի եւ ինչպիսի վիճակում էլ որ գտնվում ենք, մենք կարողանանք նրա խոսքին վստահելով այս մեղքից կոտրված, մեղքից ազդված, մեղքի վտանգներին ու վնասներին ենթակա գտնվող մեր երկրավոր կյանքը Աստծո տված խոսքի համեմատ եւ միմիայն նրա փառքի համար ապրենք, մինչեւ որ երկինք հասնենք եւ այնտեղ փառավորվելով մեղքի ներկայությունից էլ ազատվենք ու փրկվենք։ Մինչ այդ, սիրելիներ, ձեզ խրատում եմ Տերոջ անունով, ինչ պարագայի մեջ էլ որ կաք, ամուսնացած, ամուսնալուծված, ձեր ուշադրությունը դարձրեք Աստծո խոսքին։ Կամ միգուցե ուզում եք ամուսնանալ, ծրագրում եք ամուսնանալ, շատ կարևոր հարց է, որով բոլորս եւ յուրաքանչյուրս, անկախ մեր պարագաներից, անկախ դա դժվար լինի կամ հեշտ, մեր ուշադրությունը դարձնենք Աստծո խոսքին, Աստծո խոսքի հիման վրա քայլ առնենք, որպեսզի մեր դժվար պարագաներից կարողանանք մենք դիմանալ, զորանալ եւ Աստծուն փառք բերող կյանքեր ապրենք։ Թող Տերը օրհնի իր խոսքը յուրաքանչյուրիս եւ բոլորիս համար։ Ամեն։